Ver bakalım. Ես կոչով դիմում եմ բոլոր ծնողներին։ Լինելով Զովաս Նորայր Մայիլյանի ծնողը։ Ես իմ որդին կյանքը տվել ես հայրենիքի համար, երբ միակ զավակ եղի Մինուճարն է եղել։ Ժորժ ջան, հիմա գանենա, այստեղ ձերբակալվում է, ես չեմ հասկանում, ես կոչ եմ անում բոլոր ծնողներին, զոհված երեխեքի ծնողներին, բոլորին կոչ եմ անում, եկեք մեր կողքը կանգնեք։ Հայտարարությունն է ուղղակի մի հատ անտարբերության, չգիտեմ ուր ենք ասել, որ հայտարարք վիճակի մեջ ենք։ Խոսքեր չկա։ Ժամանակ այդ եղեք եղել։ Ես դատարանում եմ եղել, այո, մեր դայնի դատն է։ Դուրս ենք եկել, հա։ Ու միամիտ հայտնվելա վարչապետի տղան ընդեղ։ Աշոտ Փաշինյանը հայտարարության մեջ նշել է, որ Toyota Matisi ավտոմեքենան հարվածել է իրեն, դուք նման բան տեսել եք։ Չէ, այդ պահին ես ընդեղ չեմ եղել, ես դատարանի մոտ եմ եղել այդ ժամանակ, որ Աշոտ Փաշինյանը նրավիրել է իր ավտոն զրուցելու, մնացածը չեմ տեսել, իրոք չեմ տեսել։ Ամբողջ համաց անցու պտտվում է, չէ՞ տեսանյութը, որ Աշոտ Փաշինյանը ինքնական գնում է նստում է մեքենան, այդտեղ Արևանգելու երևույթը որտեղ է։ Սա հերթական Նիկոլիզմն է, այս ազգին ամեն ինչ էր հասնում, իրավունք չեն տա, սաս մնալու ենք ստեղ, ջարդել ենք ես դռները, չեմ թողելու գարանին փակել։ Մանավանդ, որ իր ոտով է գնում նստում է մեքենան։ Ժորդ, մենք ամենաթանկ ծայթելում քակրելու տո Աշոտ Փաշինյանը։ Էս հերթական պուտանկելեր ընդ է վեր ընկած։ Գնաց նստավ ավտո, մի հատ է գնաց է գրել է գարանը ինձի։ Ինչ արե գարանը քեզ։ Խազիկ։ Այ խազիկ քիքիր։ Ցավը տանը, մենք ամենաթանկը տվել ենք էս։ Տվել ենք, չեն տվել, դի կապ չունի։ Ես կանգնած եմ այսօր։ Ես Մինուճարին եմ տվել։ Հիմա ինչ որ հարց ու պատասխան կա, հələ մի հատ մեր հետ, հա։ Ինչ որ բան կա, ես Ես շատացած վիճակը խփնվելու բանը էլի ուղղակի։ Երեխեքի սրտան ամեն անցել են մեր ծնողները, իսկ ի՞նչ կա։ Երեխեքին տվեցինք, մնացինք, չգիտեմ, անտեր էս կյանքում, մի հատ էլ մենք մեր կյանքով ենք պատասխան տալիս, բայց խայտառակությունը։ Լավ տղա է, որտեղ իր երեխու բույժը չի մոռ, իր երեխու ավը չի մոռ։ Ես ուղղակի կոչ եմ անում մեր բոլոր զովաս ծնողները գան կանգնեն մեր կողքը, զովածների բոլոր ծնողները գան կանգնեն մեր կողքը։ Ես չգիտեմ, սահմասուտ են անում մեր ծնողները։ Ես մնացել եմ զովածները, Գյորիկ էս ժողովրդի մարա զովե։ Ես մնացածի այդ գործունը, մելի ուղղակի մենք գոնեմ մեր իմ բախտակից ընկերները գան կանգնեն մեր կողքը։ Մնացածը զոմբիացած են, եշացած են, քնած են, աստված իրանց հետ, բայց մեր երեխեքի ծնողները զոհվածների դողան կանգնեն մեր կողքը։ Բայց ինչի՞ միայն ծնողները, ամբողջ ազգը պետք է հիմա այդտեղ կանգնա ծնողները, ինչի՞ ծնողները։ Բոլորը մեծից փոքր պետք է հիմա կանգնա ծնեն այդտեղ։ Միանշանակ գողքոր ջան, ես ի՞նչ բան ա։ Կյանք ա տվել, երեխա ա տվել այս հայրենիքի մա։ Հիմա այս մեր ծնողներին դրե բան են անում։ Դատում են, չգիտեմ ինչո՞ւ։ Թեք դեպի տեսախցիկները։ Մենք վախեցող չենք, մենք կաշկանդվող չենք, ուստեղ մեզանից յուրակ, եթե բոլեինի սիրտը չի փառավորվել 5000 տղու ահարունից, թող մեզ էլ տարի փագի։ Այո, այո, պրեսարուս չի։ Հապա հերոս ծնածնայինը չէ դեր, որ հերոս չէ դեր։ Ես ուր ենք ասել ժողով, էլի։ Ուր ենք ասել ուղղակի, մենք որտեղ կանգնենք։ Ուր ենք ասել ուղղակի, էլի, ուր ենք գնում։ Մենք մեր երեխեքը կյանքն են տվել իրանց։ Հիմա մենք չենք համակերպում այդ մտքի հետ, որ թուրքը պետք է մեր երեխու արյան վրով քայլի։ Դա նորմալ է։ Արցախը ես չեմ կարող պատկերացնել, մոս կարենք հանձնենք, որ իմ երեխու արյան վրով թուրքը քայլի։ Ես չեմ պատկերացնում։ Ժորդ, իրոք խոսքեր չկա, չգիտեմ, շատ նեղված ենք, բայց այնքան ամեն ինչ ակնհայտ է։ Ուրախ
բարեր չկան էլի ուղղակի հիմա ասենց ընկելեն զովաստների ծնողները եկել խայտարակություն ուղղակի խոսքեր չկան հələ բայլո կապոտ խոսքեր չկան մի փոքր կելեն տամ վերան Ասո Փաշինյանը իր հայտարարության մեջ նշել է, որ ծնողները ինչ-որ ռեպլիկներ են հնչեցրել, դուք այնտեղ ներկա եք եղել։ Կասեք, որ այդ նման ինչ-որ բան եղել է։ Ամեն Փաշինյանը քայլենք, որ դրա ասածներին է շատ։ Բացարձակ ոչ մի ռեպլիկը չի հնչել։ Զարմանում եմ մեր զսպվածության վրա, ազնվությամբ եմ ասում, ոչ մի բան չի հնչում։ Ասել է Toyota Magnish-ի մեքենան իրան վրա երթի է ընկել։ Իրան վրա երթի չի ընթարկել։ Ինքը ավտոյից ընկել է, եկել է ընկել է մեքենայի վրա, ի՞նչ անի։ Ավարինի սիտուացիա ստեղծե, բայց ի՞նչ պետք է։ Եթե չարքելակեր, այն ժամանակ կմտներ մեքենայի տակ։ Դատարանի դիմաց, բազմաթիվ։ Տեսանյութը կա, թող մի հատ լավ դնեն, նայեն։ Կամ իրանց երեխուն, որ գիտեն, ինչի են թողում մենակ փողոց։ Այսքան ծնող կա։ Որ ում երեխին երաբլրում է տարբեր պանթեոններում է թող մի հատ չգիտեմ մեկին դնեն իրանց հետ իր հետևից քայլող դիկին Գալեան դուք պատահական եք համարում որ սա արվում է ձեր հայտարարությունից օրեր անց ծնողների հայտարարությունից օրեր անց որ այսուհետև լինելու են պայքարի առաջամարտիկները Բանկը մտածված իրան ուղարկել էին այնտեղ որտեղ որ մենք ենք եղել Ես էլ եմ համաձայն համաձայն եմ որ քնչական կոմիտեի մենք դուրս եկանք ու ինքը հայտնվեց մեր առաջ են հայ կայացել Հայկայացնե ոնց կարելի առանց ախրանիկի մանգար Հա Ոնց կարար։ Իսկ պատերազմի դաշտում քանի 100 զոհեցին, որ Աշոտիկին հանեն այդ կրվի դաշտից։ Այսօր էլ իրա կապիտանը երաբլուրում ամփոփված է։ Մախի պատահական սկզբունքով մեր երեխեքը չփրկվեցին։ Ինչ է պատասխան տալու այսօր Գայանե Հակոբյանի միակ աղջկան։ Ինչ է պատասխան տալու։ Նրանք ինչ գիտեն աղջիկն ինչ է, երեխան։ Դու տղամարդ ես, Աշոտիկ։ Բա ասում էիր, ես ծնողներիս հետ կապ չունեմ, բա տղամարդկությունը ցույց տուր, ասա, ծնող էին, ջղայնացած էին, կարողա մի բանել ավել ասել էին։ Ինչ ցուցմունք, ինչ բան։ Լավ տղերքը երաբլուրում են։ Լավ տղերքը բոմժի նման չեն քայլում փողոցներում։ Ես եմ նստելու դռների դեմ։